զանգում ես մեր լավ ընկերոջ Անահիտ Կիրակոսյան։ Բայց ի՞նչ Անահիտ Կիրակոսյանը։ Կարինի զանգեց, ես իմացա ին որոշելու մայրը։ Չէ, չէ, չէ։ Զանգում ես Անահիտին, ասում ես, որ ուզում ես նկարես բանակում սերիալը ու պետքա փոփոխություններ ես արել ամեն ինչի մեջ աղջիկների վաշտարինելու, աղջիկների բանակում, աղջիկներն են բանակում ունելու։ Անահիտին առաջարկում ես այդ սերիալում աշտի հրամանատարի դեր։ Ան Աջան։ Պրիվետ, ցավոք տանը։ Պրիվետ։ Էմիլնա։ Այնջան։ Ո՞նց ես։ Լավ ես դու։ Նորմալ, նորմալ, ո՞ս բանաց։ Էմիլնա, համարձում է։ Անջան, հա մի վրաս մի հատ բան ասեմ, տենց հա, հետո ազատ լինես ավելի մանրամասն կխոսանք։ Բան, ուրեմն մի հատ տենց մտածել ենք, ուրեմն ոնց որ բանակումը նորից վերականգնենք։ Սերիալ էլի, հա։ Բայց բան, լինելու է ոնց որ աղջիկների վաշտա, սա աղջիկներ են լինելու էլի, դերակատարները բան այսենց։ Ուզում էի քեզ առաջարկեի ոնց որ հրամանատարի դերը։ Չոգիր եմ, որ այդ էլ ինքը տենց կամեդիի մեջ կայֆոտ բան, այն որ հավսար զգաս բան, այ տենց որ այս վիճակի մեջ ուրա բան, ուրա պլացի բանալին բան, այն որ դե բանով էլի։ Դու այն որ քո տեսակն էլ ինձ որ ասենք այն որ ժողովուրդ պետքա մաքրություն արվի բան։ Հա, բայց հա, բայց ինձ պայծ որ այն որ համբարձումից ես զզվում եմ բան, ինքը որ այդ ժամանակ խաղացելա, այտենց էլի։ Սցենարը գիտես ով է գրելու։ Գոր Վարդանյանը։ Չէ, բայց կա։ Չէ, բայց չէ, դե կատակի բան։ Այս պրոցեսը չի լավ, դուք կամ վարձելով կգամ այդ բան։ Հա։ Ասեմ ավելին, սկզբի սերան մաստիկա ենք կսելու Պոլին, էլի։ Մաստիկա, հրաշքի։ Առաջի սերան։ Հա։ Ինչը չասեցի նոր համաձայնը։ Всё, այն որ վաշտը շարես, չծրես, էլի, այն որ Всё, ցավը տանեմ։ Դե հանգարձ եթե փոշմանես, անպայման զանգի։ Չէ, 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 ջան։ Հա, օքեյ, հա։ Всё, ցավը տան։ Դե վաղը։ Ապե։ Հա, դիտասած յուրեի, տենց, հա, լավ, արդեն որ ասեցի։ Աջա, պրիվետ։ Յուրեի հաղորդման Ծոմնա Կարապետյան, բան, հա, որ դու արդեն ջոգիր, պրիվետներ են քեզ փոխանցում։ Պրիվետ, ջիգյար, պրիվետ։ Մենք քեզ սիրում ենք, ապրես։ Կներես, որ խանգարեցի։ Միչեվ ոչ ասեցի։ Տեսա՞ր։ Ասա որ լավ։ Հա, շել է։ Всё, տակինը տանում եմ։